Մարիա ջան, դե պատրաստ է, արդեն կարող ենք սկսենք։ Մենք վերջին մեյլը ուղարկեմ ու գամ, լավ, 2 րոպե։ Լավ։ Չնայած նրան, որ հիմնականում մարքեթինգը ենթադրում է որոշակի բյուջե արդյունքներ ապահովելու համար, կան մարքեթինգային ուղղություններ, որոնք պակաս ծախսատար են, բայց միևնույն ժամանակ նույնչափ ազդեցիկ։ Email մարքեթինգը դրանցից մեկն է։ Ինչպես նշել էի 11-րդ էպիզոդում, որը inbound մարքեթինգի մասին էր, մարդկանց email-ներ ձեռք բերելու համար նախ պետք է ձեռք բերենք նրանց վստահությունը օգտակար կոնտենտ տրամադրելու միջոցով. e-book-ներ, գրթող բլոգեր, վեբինարներ։ 3 ամնատարածված միջոցները email-ների բազա ստեղծելու համար, բայց սա միայն գործի մի մասն է։ Email-ների բազա ստեղծելուց հետո է սկսում email marketing-ի process-ը։ Մարդիկ օրվա ընթացքում ստանում են 10-նյակ mail-եր, եւ մեր խնդիրն է ստեղծել մի այնպիսի mail, որը կտարբերվի մնացածներից եւ կգրավի ստացողի ուշադրությունը։ Հիմնականում բազմաթիվ կազմակերպություններ կենտրոնանում են ավելի շատ email-ի բուն պարունակության եւ ավելի քիչ subject line-ի վրա։ Բայց ի՞նչն են տեսնում մարդիկ, երբ ստանում են mail-ը։ Իհարկե, subject line-ը։ Հետևաբար ամենակարևոր բաղադրիչը subject line-ն է։ Եթե մեզ չհաջողվի քաջալել ստացողին բացել mail-ը, ապա mail-ի պարունակության ստեղծման ջանքերը կկորեն։ Գոյություն ունեն մի քանի խորամանկություններ, որոնք կտարբերակեն ձեր subject line-ը մյուսներից։ Համար 1. Subject line-ը գրում ենք փոքրատառերով։ Համար 2. Subject line-ի մեջ օգտագործում ենք թվեր։ Համար 3. Subject line-ի տեքստի հետ համատեղ օգտագործում ենք emoji-ներ։ Եվ համար 4. Ձգտում ենք ստեղծել հնարավորինս կարճ subject line։ Օպտիմալ subject line-ի մյուս կարևոր ֆակտորը դրա ձևակերպումն է։ Հիմնականում ամենալավ աշխատող տարբերակներն են տագնապի տպավորություն ստեղծող, հարց պարունակող եւ խորհրդավորություն ու հետաքրքրություն պարունակող subject line-երը։ Կարևոր է նաեւ նախաբանը, որը երևում է subject line-ի հետ միասին։ Այստեղ խորհուրդ ենք տալիս ցուցաբերել անհատականացված մոտեցում։ Տարբեր email marketing-ի գործիքների միջոցով, ինչպիսիք են օրինակ MailChimp-ը կամ Sendin, կարող եք ստեղծել մեկ ընդհանուր email ձեր email բազայի համար եւ ավելացնել ինչ-որ անհատականացված ասպեկտներ, օրինակ ստացողի անուն եւ ազգանունը։ Հիմա անդրադառնանք email-ի բուն պարունակությանը։ Քանի որ հիմնականում մարդիկ չափազանց զբաղված են եւ ժամանակ չունեն երկար տեքստեր կարդալու, կարեւոր է որպեսզի email-ը լինի լակոնիկ։ Երկրաշունչ տեքստերը փոխարինեք կարճ պարագրաֆներով եւ ստեղծեք կարդալու համար հարմար կառուցվածք։ Խորհուրդ ենք տալիս նաեւ օգտագործել նկարներ, քանի որ դրանք ավելի հեշտ են ընկալվում մարդկանց կողմից։ Չենք մոռանում նաև մեծ նշանակություն ունեցող call to action-երի մասին, որոնք պարտադիր պետք է լինեն կոճակի տեսքով եւ ունենան վառ գույներ, չէ՞ որ հենց դրանք են ուղղորդում պոտենցիալ հաճախորդներին փոխակերպման հաջորդ փուլ։ Այժմ եկեք վերլուծենք փաստացի օրինակը։ Էկրանին ներկայացված է նույն mail-ը երկու տարբեր մոտեցմամբ։ Հավանականությունը, որ դուք կկարդաք առաջին mail-ը, շատ փոքր է, քանի որ երկար եւ անկանոն տեքստը միանգամից վանում է կարդացողին։ Call to action-ը չի տարբերվում տեքստից, ինչը նրան դարձնում է աննկատելի։ Մինչդեռ երկրորդ mail-ի կառուցվածքը աչքի համար շատ ավելի գրավիչ ու տրամադրող է։ Տեքստի ամենակարևոր հատվածները նկարի տեսքով ներկայացնելը ևս ճիշտ որոշում է։ Նկատեք, որ call to action-ը աչքի է ընկնում, ինչը մի քանի անգամ մեծացնում է հավանականությունը, որ կարդացողը կսեղմի կոճակը։ Այժմ ձեր ուշադրությունն եմ հրավիրում subject line-ին։ Առաջինը ունի հասարակ եւ ոչինչ չասող subject line։ Մինչդեռ երկրորդը հետաքրքրություն է ստեղծում։ Ընդամենը մի քանի չափորոշիչներ, որոնք ստեղծում են ահռելի տարբերություն։ Սրանք արդյունավետ email կազմելու հիմնական գաղտնիքներն էին, սակայն կան որոշակի առանձնահատկություններ, որոնք բնորոշ են տարբեր ոլորտների եւ դեպքերի։ Ձեզ հետաքրքրող հարցերը քննարկելու, ինչպես նաեւ ավելի մանրամասն ուղեցույցներ ստանալու համար, կարող եք հետևել նկարագրությունում թողած ցղմանը եւ ունենալ անվճար խորհրդատվություն մեր թիմի հետ։ Կանցով կանեն նկարին կպրծենք։ Նայես, մարդկանց տուր նայեք ալվերը մի դենը կանցով կամ պկրաբախսկի վրա, կարող ես մի դենը ներտի անի։ Դավայ։ Որեք լինենք ասես։ Գնացի։ Ժողովուրդ, մոռանում չենք պատписаցնենք մեր կանալին, հոգտանք կոլակոլչիկը եւ պես չթողք մեր թեզա վիդեոները, ծզնետում իրար ես, Մարիան։ Կտոսնվինք։